Կողական 33 զեկուցել Գետառի վրա ջրերի մանգրման կայանի կառուցման աշխատանքների ավարտի մասին։ Պարոն Ավինյան, այս աշխատանքները բաղկացած են երկու փուլից։ Առաջի փուլը, որը սուբսիդավորում էր բնապահպանության նախարարության կողմից, ավարտված է։ Երկրորդ փուլի համաձայնագիրը ստորագրվել է դեկտեմբերի 8-ին, ընդհանուր տևողությունը երկրորդ փուլի 125 օր է։ Ընդհանուր շինարարական աշխատանքների 80% կատարողական ունենք և ընդհանուր աշխատանքների 60%, երկրորդ փուլը ավելի շատ վերաբերելու է տեխնոլոգիական լուծումներին և սարքավորումների ներկրմանն ու տեղադրմանը։ Շնորհակալ եմ։ Հաջորդ։ Քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարությանը սկողական 205 զեկուցել Երևանի քաղաքապետարանի թեժգիս ծառայության զանգերի արդյունավետության և քաղաքապետարան մուտքագրված գրությունների դիմումների կատարման ընթացքի վերաբերյալ։ Հարգելի պարոն քաղաքապետ, ձեր հանձնարարականով քարտուղարությունը թե զանգերի և թե ժամկետանց հանձնարարականների զեկույցը սկսել է իրականացնել 2023-ի երկրորդ եռամսյակից և որպես տարվա ամփոփում ներկայացնեմ համեմատականը։ Հաշվետու ժամանակահատվածում աշխատակազմի քարտուղարության զանգերի սպասարկման և աջակցման բաժինը ստացել է 25,788 զանգ։ Առաջին զանգից սպասարկվել է 15,482 քաղաքացի, որը կազմում է սպասարկված զանգերի 60%-ը, նախկին 7.6%-ի փոխարեն։ Հետադարձ զանգով սպասարկվել է 10,306 քաղաքացի։ Ապահովել ենք 100% սպասարկում, նախկին 12.25%-ի փոխարեն։ Տեղեկացնեմ, որ տևական ժամանակ քարտուղարության զանգերի սպասարկման բաժինն արդեն սպասարկում է Երևան քաղաքի, թե վարչական շրջանի, թե մի շարք ենթակա կազմակերպությունների զանգերը նույնպես։ Հանձնարարականի երկրորդ մասով տեղեկացնեմ, որ 2023 թվականի հունվարի 1-ից դեկտեմբերի 22-ին ընկած ժամանակահատվածի համար ունենք չկատարված ընդամենը 442 հանձնարարական։ Հիշեցնեմ, որ առաջնային զեկույցի ժամանակ մեր չկատարած հանձնարարականները 3023-ն էին, այսինքն պակասել է 85.38%-ով։ Հիշեցնեմ, որ չկատարած 3023 հանձնարարականներից 2426-ը միայն ճարտարապետական վարչությանն էին, հիմա դրանք ընդամենը 6-ն են, որոնք ներկայացվել են ձեր հաստատմանը, դրական զեկուցված գործեր են։ Առավել շատ ժամկետանց հանձնարարական ունեցող ստորաբաժանումները աշխատակազմի քաղաքաշինական գործնության հատուկ կարգավորման ծրագրերի բաժինն է, շինբարեկարգման վարչությունը և քաղաքաշինություն հողի վերահսկողության վարչությունը։ Այսքանը, շնորհակալություն։ Շատ բարի, շնորհակալ եմ, կարծում եմ քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության չկատարված հանձնարարականները նույնպես կապված են այլ բաժինների հետ համաձայնեցումներ ստանալու ձգձգման հետ կապված։ Այստեղ կան իհարկե և օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ, բայց ուզում եմ նախ արձանագրել, որ կարող ենք գնահատել կրկին այս աշխատանքը իրապես մի փոքր նույնիսկ բավարարից ավելի լավ, քանի որ հաշվի առնելով այն ծավալի աշխատանք, այն ծավալի կուտակված դիմումները ժամկետանց, որոնք որ եղել են կուտակված մեր երկու շենքերում, արդեն տենց վախեցնող էին և կարելի ասել այդ մի մեծ ծավալի բեռից մենք ազատվել ենք, մենք ունենք դեռևս 1-2 տեղ խնդիրներ և մեկը իհարկե չորդ ռիսկայնություն ունեցող քաղաքաշինական բաժինն է, հատուկ բաժինն է, որտեղ որ համալիր միջոցառումներ ենք իրականացնում այս խնդիրները լուծելու համար և ես կարծում եմ արդեն հաջորդ տարվանից մենք կարողանանք ունենալ նոր վարչություն, որը որ կարողանա այդ ծավալի աշխատանքները նույնպես բավարարչապով իրականացնել և այդ խնդիրը կլուծենք։ Պարոն Հովանիսյանին է պետք է խնդրեմ նաև շինբարեկարգման մասով մի փոքր ավելի հետևողական լինել, որպեսզի մենք ժամկետանց հիմնական հանձնարարականները այդտեղ նույնպես խնդիր չունենանք և այդտեղ նույնպես ռելսերի վրա դրվի։ Ինչ վերաբերում է քաղաքացիներից եկող թեժ գծին զանգերը կլինեն, թե նոր հավելվածով կլինեն դիմումները, ես կարծում եմ, որ այդտեղ
պետք է հետևողականորեն նաև վերահսկողության որոշակի գործիքակազմ սկսենք նորից կիրառել եւ այստեղ պետք է անձնարարեն վերահսկողության վարչությանը թեժգից գնացած զանգերի եւ հավելվածով ստացված հայտերի վերաբերյալ ոչ թե միայն քանակական, այլ նաև որակական եւ բովանդակային զեկույցներ պատրաստի ամիսը մեկ անգամ, որպեսզի հասկանանք, թե իրականում են խնդիրները, որոնք որ մեզ երևանցիները առաջադրում են, պարզ ասենք, լավ, գրությանը պատասխանեցինք, զանգին պատասխանեցինք, բայց աշխատանքը արվեց, թե չարվեց, եւ արդյոք արվեց որակով, թե չարվեց, այդտեղ որոշակի վերահսկողության կարիք կա, եւ ես անձնարականս խնդրում եմ հասցեագրել վերահսկողության վարչությանը, վերահսկողության վարչությունը ամսական կտրվածքով բոլոր այս տեսակի քաղաքացիներից եկող զանգերի եւ դիմումների վերաբերյալ պետք է ամփոփ զեկույց ներկայացնի եւ հետեւի կատարման ընթացքին եւ կատարված աշխատանքի բովանդակությունը վերահսկի։ Շնորհակալ եմ, Տիկինյավիրյան, հաջորդ։ Եկամուտների հաշվարմայում գանձման վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին զգողական 254 ներկայացնել տեղեկատվություն քաղաքապետանի ենթակայության տակ գտնվող այգիների, պուրակների եւ այլ տարածքների վարձավճարների չափը բարձրացնելու ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, գույքագրման արդյունքում ամփոփված արկա շուրջ 3700 հասակական եւ այլ նպատակային նշանակության հողի վարձակալության պայմանագրեր, որոնցից 1300-ը արդեն իսկ հաշվարկվում են նոր կադաստրային արժեքով, 400-ի հետ կապված արկայի խնդրահարույց դեպքեր ունենք դատական վեճ, ապամոնտաժում, վարձակալի մահ, 100 վարձակալության պայմանագրում կադաստրային արժեքի փոփոխման դրույթ նախատեսված չէ, 553 վարձակալության պայմանագրի հետ կապված ծանցում եղել է, սակայն վարձակալ ծանցումը չի ստացել, 100 վարձակալության պայմանագրի հետ կապված մեր կողմից լրացուցիչ հարցում է ուղարկվել կադաստրի կոմիտե, ելակետային տվյալների ժողովրդման հետ կապված, եւս 1280 պայմանագրի հետ կապված ծանցում ընթացքի մեջ է։ Հայտնեմ նաեւ, որ մնացած վարձակալները, ավտոտնակ խորհրդանց ունեցողների հետ կապված ծանցել եւ վերագնահատված արժեքով հաշվարկելու վերջնաժամկետը սահմանվել 2024 թվականի փետրվարի 25-ը։ Միաժամանակ հայտնեմ, որ 2022 թվականին սկսած աշխատանքների արդյունքում նոր կադաստրային արժեքով հաշվարկվող 1300 պայմանագրի տարեկան վարձավճարը աճել է շուրջ 700 միլիոն դրամով։ Այսքան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ բոլոր են այգիներում, նո մասնավորապես այգիներում, որտեղ որ մենք պայմանագրով, չգիտեմ, ասենք 99 տարով 90-ականներին տվել ենք տենց անհասկանալի տրամաբանությամբ ինչ-որ անձանց եւ վերանայման հնարավորություն նախատեսված չէ, այդտեղ ինչ-որ իրավական լուծումներ պետք է գտնել, պարոն Մարգարյան, եւ եթե դա օրինակ օրենքի փոփոխություն է ենթադրում, կամ միգուցե այսպես ասած ինչ-որ մի տրամաբանությամբ, եթե պետք է ինչ-որ մի կետում փոխհատուցում էլ տանք, ավել լավ է գնանք այդ տրամաբանության, բայց չթողենք, որ այդ այգիները կներեք արտահայտությանս համար, բայց այդ մարդիկ փդացն են տենց, եւ Երևան քաղաքում տենց շատ դեպքեր ունենք, եւ կարծում եմ հանրային այգիները պետք է վերադարձնել հանրությանը, եւ անցյալ տարի մենք մեծ ծավալի աշխատանքներ ենք իրականացրել այգիների մաքրման տեսանկյունից եւ բարեկարգման տեսանկյունից, եւ այդ աշխատանքը պետք է նաեւ որոշակի բոլոր այն տեղերում, որտեղ դեռևս չենք կարողանում իրականացնել պայմանագրային որոշակի խնդիրներից ելնելով, այդ տեղը իրավական լուծումներ այն ենթադրվում, խնդրում եմ ես հանձնարարականը ֆիքսել։